Աստված ուղի է նախատեսել։ Եվ ոչ այն մեկը, երբ ես պետք է այդ կամ ցուլ զոհաբերեմ եւ ամեն անգամ կրկին անեմ դա։ Տեղի է ունեցել մի կատարյալ զոհաբերություն եւ միակ բանը, որ պետք է անեմ այդ զոհաբերությանը նայելն ու ասելն է, սա արվել է ինձ համար, եւ ես շարունակում եմ նայել եւ գիտակցում եմ, որ այս մի զոհաբերությունը խաղաղություն է բերել ինձ, որ ես կարողանամ կներեք բարերի ընտրության համար, բայց սա անում եմ խոսքս պարզ դարձնելու համար, որ ես կարողանամ ընկեր դառնալ Աստծուն, թշնամի լինելու փոխարեն։ Եվ այսպես, գուշակեք, ինչ ենք այսօր ուսումնասիրելու։ Վստահ չեմ։ Սա այս շարքի 19-րդ ուղերձն է։ Այն վերաբերում է Կողոսացիների գրքին, դեռ առաջին գլուխն ենք ուսումնասիրում։ Համենայն դեպս, սա 119-րդ ուղերձը չի առաջին գլխի վերաբերյալ։ Եվ ես չեմ ուզում, որ ինձ լսողներից որևէ մեկը մտածի, թե ամբողջությամբ ավարտել ենք 19-րդ համարի քննարկումը, եւ այսօր ես հղում եմ անելու այդ համարին։ Մենք խոսելու ենք 20-րդ համարի մասին, բայց այս երկուսը, այս երկու համարները, փաստացի հաջորդ մի քանի համարները միմյանց հետ կապված են։ Նախորդ անգամ մենք խոսում էինք լիության մասին, 19-րդ համարում գրված լիություն, պլերոմա բառի մասին, որն այս համարում կիրառվում է որոշակի նպատակով։ Այդ համարում ասվում է, որ Հայր Աստծո համար հաճելի էր, որ իր սիրո որդու մեջ լիությունը բնակվի, որ տիրոջ ամբողջ էությունը բնակվի Քրիստոսի մեջ, ամբողջ լիությունը։ Իսկ հիմա եկեք կարդանք 20-րդ համարը։ Այնտեղ ասվում է, «Եվ նրանով ամեն բան հաշտեցնի իր հետ, խաղաղություն հաստատելով խաչի վրա նրա արյամբ, թե երկրի վրա, թե երկնքում»։ Ահա թե ինչն է այստեղ հետաքրքիր։ Մենք հիմա խոսում ենք ոչ միայն, նախկինում էլ քննարկել ենք ոչ միայն այն, ինչ նա ստեղծել է, այն ամենն, ինչ արարել է, այլև ամեն բան, որ հաշտեցրել է։ Եվ եթե ուշադիր լինենք, կտեսնենք, որ երբ խոսվում է ամեն ինչի, ամեն բանի մասին, որոնք միահյուսված են այս համարներում, սկսած 15-րդից եւ այդպես շարունակ, նշվում է, որ նա ոչ միայն ստեղծել է ամեն բան, այլ նաեւ հաշտեցրել է ամեն բան։ Այժմ ես պետք է լրացուցիչ մի բան ասեմ այստեղ։ Այլապես մարդիկ կարող են շեղվել ուղուց։ Աստվածաշնչում բազմաթիվ հիշատակումներ կան, իսկ դուք հիշում եք, որ ես խոսում եմ միայն նրանից, ինչ գրված է այս գրքում։ Բավականաչափ հիշատակումներ կան հավերժական պատժի մասին, թեև գիտեք ինչ, սա այն թեման չէ, որի մասին հեշտ է խոսել, բայց հիշատակումները շատ են, օրինակ դրանք կտեսնեք Մատթեոսի 7-րդ, Մատթեոսի 11-րդ, Մատթեոսի 22-րդ, 25-րդ, Մարկոսի 9-րդ, Ղուկասի 12-րդ գլուխներում։ Դրանք այնքան շատ են, որ ցանկացած մեկը, ով քարոզում է, որ Աստված Քրիստոսի միջոցով աշխարհը հաշտեցրեց իր հետ, չպետք է անի այն սխալը, որն արեց, օրինակ, Օրիգենեսը։ Օրիգենեսն ապրել է 185-ից 240 կամ 50 թվականներին Ալեքսանդրիայում, և իրականում նա այս գիրքն ընկալում էր որպես այլաբանություն։ Այս մոտեցման մեջ սխալ բաներ շատ կան։ Նա այսպիսի մոտեցում ուներ։ Նա չէր հավատում մեղսագործների հավերժական չարչարանքներին։ Այդպիսի բան չէր կարող լինել։ Սիրող Աստվածը, սիրող Աստված չէր լինի, եթե պատժեր իր արարածներին։ Մի բան ակնհայտ է, և ես սա ասում եմ ամենայն հարգանքով։ Երբ մենք կարդում ենք ամբողջ գիրքը, տեսնում ենք, թե ինչ է նա ասում հրոմեացիներին։ Աստծո ցասումը, եթե հասկանում եք այս գաղափարը, չի խաղաղվելու Աստծո սիրո մասին ինչ-որ մեկի պատկերացման պատճառով։ Այսպիսի բան չի լինելու, բայց Օրիգենեսը սա էր քարոզում։ Եվ այդ գաղափարը մենք այսօր կոչում ենք ունիվերսալիզմ։ Բոլորը փրկվելու են, ոչ ոք չի մահանալու։ Սա հերետիկոսություն է։ Եվ Օրիգենեսը հաճախ էր գրում մի գաղափարի մասին, որը հունարեն կոչվում է ապոկատաստասիս, որը նշանակում է ամեն ինչի վերականգնում։
բայց դա սխալմունք է, և ես կբացատրեմ ինչու։ Այսպիսով, այս դոկտրինը հայտնվում է նրա ժամանակներում։ 16-րդ դարում, այստեղ պետք է ասեմ, որ 325 թվականի Նիկիայի ժողովում այս դոկտրինը դատապարտվել էր, բայց դարեր անց այն կրկինի հայտ է գալիս։ 16-րդ դարում Սոցինոսը և նրա որդի Ֆաուստոսը, սա ազգանուն է Սոցինոս, կրկին սկսում են տարածել այս դոկտրինը։ Եվ մարդիկ հակված են լինում հավատալ, քանի որ երբ աստվածաբանությունից գլուխ չես հանում և խոսում ես Աստծո սիրո, այդքան մեծ բանի մասին, կարծում ես, որ սիրող Աստված չի վնասի իր ստեղծածներին, բայց չես հասկանում, որ Աստվածաշնչում հստակ գրված է, կան այնպիսիք, որ պատվավոր գործածության համար են, կան էլ, որ ոչ պատվավոր։ Ես կարող եմ բազմաթիվ համարներ նշել ժամանակի լրման մասին, որտեղ ասվում է, որ ցորենն ու որոմը միասին են հնձվելու բերքահավաքի ժամանակ։ Սա խոսում է այն մասին, որ փրկվածներն ու չփրկվածները միասին են հավաքվելու, բայց ինչ որ պահի առանձնացվելու են, նրանք միասին չեն հավաքվելու և չեն միախառնվելու։ Այսպիսով, կարևոր եմ համարում ընդգծել սա և պարզասել, որ երբ ես խոսում եմ այս բառի մասին, որին երկար ժամանակ եմ հատկացնելու, հաշտեցում կամ հաշտեցնել, չեմ ուզում որևէ մեկի մտքով անցնի, իբր քարոզում եմ, թե յուրաքանչյուր մարդ փրկվելու է, դա այդպես չէ, կներեք, բայց սա այն է, ինչ Աստվածաշնչում հստակ գրված է։ Հիմա եկեք վերադառնանք մեր համարին, որովհետև նրա մեջ բնակվող լիությունն իրականում պարզաբանվում է 20-րդ համարում։ Խաղաղություն հաստատելով խաչի վրա նրա արյամբ։ Եվ առաջին բանը, որ մտքիս գալիս է, այս խաղաղություն հաստատելն է։ Սա որոշակի բաներ է մեզ հուշում։ Խաղաղություն հաստատելը մեզ ասում է, որ տարաձայնություններ են եղել, թշնամանք է եղել, անհաշտություն է եղել, անհամաձայնություն է եղել։ Խաղաղություն հաստատել արտահայտությունը կարծես նշան լինի, որ ասում է մեզ մոտ ամեն ինչ նորմալ չէր, մենք բոլորս, ստեղծվածներս, լավ չէինք, և ստեղծվածներ ասելով նկատի ունեմ ամբողջ արարչագործությունը։ Եվ հաշտեցումը հնարավոր չէր այնքան ժամանակ, քանի դեռ դրա համար իրավական հիմք չէր ստեղծվել։ Մի պահ ինձ կներեք, ուզում եմ աշխարում տեղի ունեցող իրադարձությունները համադրել աստվածաբանական գաղափարների հետ, որպեսի պատկերավոր լինի ասածս։ Պատկերացրեք արդար մի դատավորի, որը նստած է դատավորի աթոռին և երդվել է պահպանել օրենքի տառը, բայց նա չի կարողանում հաշտության գալ մեղադրյալի հետ, քանի դեռ օրենքի պահանջը չի կատարվել և պարտքն ամբողջությամբ չի վճարվել։ Դատարանը պետք է մեղադրյալից կամ նրա փոխարինողից բռնագանձում անի, մեր դեպքում խոսքն աստվածաբանության մասին է, որպեսի հետագայում գործը պաշտոնապես կարճվի։ Եվ եթե հնարավոր է փոխարինող գտնել, այդ փոխարինողը պետք է պատրաստ լինի վճարելու այդ պարտքը, որը իրենը, այս դեպքում Աստծունը չէ, բայց նա պետք է կարողանա ամբողջությամբ մարել պարտքը։ Եվ այժմ մենք խոսում ենք Աստծո մասին, խոսում ենք մեր մասին, իսկ մենք ըստ էության սնանք ենք, հոգևոր առումով սնանք, մենք միջոցներ չունենք պարտքը մարելու, Տերն ունի, իսկ հիմա իհարկե անցնենք կիրառությանը։ Նա վճարում է պարտքը, այստեղ այս առաջին գլխում, նա կոչվում է նրա սիրո որդի, Հիսուս, նա և մի միայն նա է վճարել գինը, բազմաթիվ աստվածաբանական բառեր կարող էինք օգտագործել այստեղ, օրինակ կարող էինք ասել փրկագին, որովհետև նա վճարել է, բոլոր արարածները պատանդ էին առաջնածին մեղքից մինչև այն օրը, երբ Քրիստոսը մահացավ խաչի վրա։ Մենք կարող էինք օգտագործել փրկագին բառը, որի մասին նախկինում խոսել եմ։ Մենք կարող էինք այդ բառն օգտագործել ստրուկին կամ ծառային շուկայից հետ գնելու, փրկելու դեպքում։ Այս բառերից շատերի մասին արդեն խոսել եմ, սակայն այս հաշտեցման հասկացությունը պետք չէ շփոթել արդարացման հետ։ Եվ ասածս վերաբերում է նրանց, ովքեր տարիներով այս դահլիճում նստած չեն եղել։ Արդարացումը մեծ վախեցնող եզրույթ է, բայց դուք այս տեսակետից նայեք։ Քրիստոսի նկատմամբ իմ հավատքի շնորհիվ Աստված նայում է ինձ, որովհետև ես Քրիստոսին եմ նայում, երբ կարիքի մեջ եմ։ Աստված ինձ նայում է այնպես, ինչպես նրան է նայում։
Բայց ես նա չեմ, նա չեմ, բայց նա ինձ այդպիսին է տեսնում հավատքիս շնորհիվ, ոչ թե գործերիս։ Այնպես որ իմ կարգավիճակը Աստծո հետ ճիշտ հարաբերվելը հեշտ են, դա տեղի է ունենում Քրիստոսի նկատմամբ իմ հավատքով։ Նա վերագրում է ինձ առաքինություն կամ արդարացնում է, որ եզրույթն ուզում եք ընտրեք։ Մյուս կողմից, հաշտեցում չէր կարող լինել, եթե դրանից առաջ չլիներ այն, ինչ գրված է այստեղ։ Խաղաղություն հաստատելով խաչի վրա նրա արյամբ։ Սա մեզ երկու բան է ասում. հաշտեցում կարող էր չլինել, եթե խաղաղություն չհաստատվեր, իսկ խաղաղությունը հաստատվել է նրա մահվան միջոցով։ Հենց այստեղ ամենասկզբում կատարյալ պարզ է դառնում, որ եթե Քրիստոսն իր կյանքը չզոհաբերեր, մենք մինչ օրս նույն կարգավիճակում կլինեինք առանց հույսի, առանց հնարավորությունների։ Այնպես որ այս խաղաղություն հաստատելը հետաքրքիր պահ է։ Թույլ տվեք այստեղ դադար վերցնել և զուգահեռաբար ձեզ ցույց տալ մեկ այլ համար։ Եվ սա շատ կարևոր է ինձ համար։ Երբեմն ինձ թվում է, որ մարդիկ լսում են ասածս ու մտածում, թե հորինել եմ այս ամենը, բայց դա այդպես չէ։ Սա վերցված է Աստվածաշնչից։ Եփեսացիների գրքի 2-րդ գլխի 15-րդ համարում գրված է. «Թշնամությունը վերացրեց իր մարմնով, հրահանգների և պատվիրանների օրենքը ջնջելով, որպեսի իրենով երկու ժողովուրդներից մեկ նոր մարդ ստեղծի և խաղաղություն հաստատի, և իր խաչով երկուսին մեկ մարմնով Աստծու հետ հաշտեցնի, նրանով թշնամությունը սպանելով»։ Այնուհետև ասվում է. «Եկավ խաղաղություն ավետարանեց և ձեզ, որ հեռու էիք նրանից, և ձեզ, որ մոտ էիք նրան, որովհետև նրանով երկուսս մեկ հոգով հորը մոտենալու արտոնություն ունենք»։ Եվ եթե շարունակենք 19-րդ համարում ասվում է. «Ուրեմն այսուհետև այլևս օտար ու պանդուխտ չեք, այլ սրբերի համակաղաքացիներ և Աստծու ընտանիքի անդամներ»։ Եվ այս գործողությունը ինչ-որ բան հնարավոր է դարձրել։ Ուզում եմ սրա վրա կանգ առնել, քանի որ սա կարևոր է, սա բավականին կարևոր դոկտրին է։ Ես անդրադարձել եմ սրան, բայց ոչ խորությամբ։ Եվ իրականում ես աղոթում եմ, որ սա որոշակի ազդեցություն ունենա, որովհետև մարդիկ չեն ընկալում։ Ես կարդում եմ ձեր նամակները։ Այո, կարդում եմ դրանք։ Ոմանք ասում են. «Լավ, ինչպես իմանամ, որ այդպես է, ինչպես հասկանամ, թե ինչ է Աստված անում կամ արդեն արել»։ Այնպես որ այսօր ես պատրաստվում եմ խոսել այդ մասին, հուսով եմ դա կօգնի, և կա մի բան, որ միանգամից հասկանում ենք այստեղ, որ խաղաղություն հաստատի իր խաչով և իր մարմնով։ Ենթադրվում է, թե նախկինում օտարացվածություն է եղել, բայց Աստված երբեք օտարացած չի եղել, լավ, և նա հաշտեցման կարիք չունի։ Այսպիսով, եկեք խոսենք, թե ինչ է հաշտեցումը մեր դեպքում։ Ասված է, որ խաղաղություն հաստատի իր խաչով, և մենք որոշակի բաներ ենք հասկանում, միայն այս առաջին գլուխն ուսումնասիրելիս, գուցե և տարիների ուղերձներից, մարդն իր էությամբ թշնամանքի մեջ է տիրոջ հետ։ Երևի հանդիպել եք մարդկանց, որոնք շփվելու ժամանակ ասում են. «Չկա այդպիսի բան, սա հիմարություն է, այդ դեպքում ինչու պետք է անհանգստանամ»։ Կան մարդիկ, որ ատում են Աստծուն, մարդիկ, որ արհամարում են, ծաղրում են, ծիծաղում։ Անգամ եթե չեք ծաղրում և չեք ծիծաղում, դուք կարող եք նող կանգ ապրել, ասել. «Հետաքրքիր չէ, մի խոսեք ինձ հետ, տեսել եմ այդպիսի մարդկանց, Տեր, իմ Աստված»։ Լավ, ինչ գիտենք։ Մարդն իր էությամբ թշնամություն է անում։ Մեր բնույթից ելնելով մենք թշնամություն ենք անում տիրոջ հետ։ Իսկ Աստված ուզում է մեզ կրկին հաշտեցնել իր հետ, անգամ եթե մենք պանդուխտ ենք եղել, նրանից օտարացած ենք եղել, չենք ճանաչել նրան կամ գուցե մտածել ենք նրա մասին, բայց երբեք մտածելուց բացի ուրիշ ոչինչ չենք արել։ Եվ ահա թե ինչն է հետաքրքիր. երբ սկսում եք խորանալ հաշտեցման թեմայի մեջ, գտնում եք զարմանալի բաներ։ Եկեք գտնենք դրանք։ Բարարանում ես օգտվում եմ Միրիամ Վեբսթերի բարարանից, այսպիսի բան ենք տեսնում։ Գիտեմ, այս բացատրություններից գոնե մեկը կհավանեք։ Ահա թե ինչ է ասվում. հաշտեցման գործողություն կամ հաշտեցված լինելու վիճակ։ Սա առաջին իմաստն է։ Երկրորդն ինձ ստիպում է տարուբերել գլուխս. Հռոմեական կաթոլիկ եկեղեցու ապաշխարության խորուրդը հաշտեցման գաղափար ունի։ Սրան նույնիսկ չեմ էլ անդրադառնամ։ Եվ ի վերջո, հղում կա ԱՄՆ կառավարությանը, օրենսդրական գործընթաց, որը թույլ է տալիս արագացնել այն օրենքների ընդունումը, որոնք վերաբերում են դաշնային բյուջեի որոշ հատվածներին, ձայների մեծամասնության հաշվին։ Սա նույնպես կոչվում է հաշտեցում։ Էհ, սա ինձ ոչինչ չի ասում, կներեք։ Ստուգաբանորեն, հաշտեցում բառը գալիս է հաշտեցնել բառից։ 14-րդ դարի կեսերին այն վերաբերում էր մարդկանց, երբ օտարանալու կամ տարաձայնությունների դեպքում պետք էր վերականգնել միությունը, ընկերությունը։
Եվ եթե մասնատենք անգլերեն reconcile բառը, կստանանք re եւ cancel։ Եվ այստեղ կրկին։ Մենք գիտենք, որ այս նախածանցը նշանակում է կրկին, այսինքն մի բան, որ կրկնվում է։ Իսկ cancel-ը գալիս է commit, որ նշանակում է հետ։ Եվ այս բառն իրականում մեզ է հասել նախահնդեվրոպական լեզվից։ Մի ոպեից կբացատրեմ նշանակությունը։ Եթե նայենք նախահնդեվրոպական բառարանում, որը հաստատ բոլորն ունեն, կտեսնենք այս կելե բառը, այսինքն սայլը, ավելի ճիշտ դրա արմատը, բայց մենք ունենք այսպիսի անգլերեն բառեր. Calorie կամ cauldron, իրականում դրանք վերաբերում են ջերմության գաղափարին, էներգիային եւ ջերմությանը։ Եվ երբ խոսքը հաշտեցում եզրույթի մասին է, ստուգաբանությունից ելնելով այն ասում է ջերմությամբ միավորվել։ Ահա այսպիսի նշանակություն ունի այս բառը։ Բայց ոչ, մի ասեք, օ, այսքան բան, որովհետև այստեղ ուրիշ բաներ էլ կան։ Եկեք նոր էջ բացենք, որովհետև այս մեկն իրականում ինձ ոգևորում է։ Եվ այսպես, եթե անցնենք հունարենին, որից ամեն ինչ պարզ է դառնում, կտեսնեք, թե ինչու եմ ոգևորվում։ Լավ, այսպիսով այս հաշտվել բառը, հաշտեցնել, հաշտեցում, մեր տեքստում հանդիպում է ահա այս 20-րդ համարում, որ ամեն բան հաշտեցնի։ 21-րդ համարում նա հաշտեցրեց։ Եվ մի ուրիշ տեղ էլ կտեսնեք դա, կարծեմ, Եփեսացիների գրքում։ Խոսենք այս բառի մասին։ Ապո, կատա, այսինչ գրեցի, ուզում եի անգլերեն տարերով գրել, ուզում եմ, որ կարողանաք կարդալ։ Ապո, գիտեմ, գիտեմ, կա, տա, լասո։ Այսպիսի մի բան, սա տառադարձված ձևն է։ Հիմա եկեք զվարճալի մի բան անենք։ Ապո։ Հիմա կկիսեմ այսան։ Ահա, լավ է։ Ապո բառը կգտնեք Strong-ի բառարանում, այն նշանակում է հեռու, հեռացում։ Բայց այն բաղադրյալ է, բաղադրյալ բառ է, այսինքն մի քանի բառից է բաղկացած և նշանակում է ավարտում կամ ամբողջականություն։ Հետո նայում ենք այս կատա բառը։ Լավ, մի ոպե սպասեք, եթե Strong-ից գլուխ եք հանում, ապա 575-ը ապոն է, Strong-ի բառարանը մի գիրք է, որում ներառված են Հակոբ թագավորի աստվածաշնչի բոլոր բառերը, և դրանք համարակալված են։ Եվ եթե չեք հասկանում, թե ինչ է Strong-ը, որ այդքան ասում եմ, ահա սա է։ Strong-ում կատաբառը 2596 համարի տակ է, եթե ուզում եք գտնել այն։ Սովորաբար և մասնավորապես այս դեպքում այն բաղադրյալ է, և դա նրան տալիս է ինտենսիվություն։ Եվ բանն այն է, որ այս ալասոն 236 համարի տակ է։ Այստեղ հարկ կլինի բացատրել սա։ Ալասոն գալիս է հետևյալ արմատից, ալոս։ Եվ եթե գտնեք այդ բառի բացատրությունը, կտեսնեք, որ այն նշանակում է հակառակն անել, վերափոխել կամ փոխել։ Եվ ես մի քանի հատվածներ կնշեմ, որտեղ նրա նշանակությունն է փոխել, ուրիշ դարձնել, փոփոխել։ Եկեք այս ամենն մի բերենք։ Տեսեք, մենք անգլերեն ենք կարդում, և այդ հաշտեցում բառը որոշակի ասոցիացիաներ է առաջացնում։ Ես հիմա ձեզ կասեմ, թե առաջինն ինչ է մտքիս գալիս, երբ մտածում եմ հաշտեցման մասին։ Ես մտածում եմ բաժանման և անհաշտ տարաձայնությունների մասին, լավ, երբ մարդիկ չեն կարողանում միավորվել։ Սա է բաժանման պատճառը, աչքով աչք չունեն միմյանց տեսնելու։ Մենք այս իմաստով ենք գործածում այդ բառը, այնպես որ հաշտեցումն այն է, երբ երկու կողմերը հավաքվում են միասին, և երկուսն էլ ճանաչում են իրենց մեղավորությունը կամ մեղքը, պայմանավորվում են հաշտ ապրել և միմյանց հետ կրկին համերաշխեն լինում, վերականգնելով ընկերությունը, ամուսնությունը, ինչ էլ լինի, բայց տեսեք ինչ խնդիր կա։ Հաշտեցումը կամ հաշտեցնելը Աստվածաշնչում, հատկապես Նոր կտակարանում և հատկապես մեր այսօրվա տեքստում, կարող է միայն մի ուղղություն ունենալ, միայն մի ուղղությամբ է աշխատում, որովհետև Աստված մեզ և ամեն բան հաշտեցնում է իր հետ, բայց նա ինքը հաշտվելու կարիք չունի, քանի որ նա մեղավոր չէ և չի մեղանչել որևէ հարցում, և սա առաջին տարբերությունն է, որ տեսնում ենք, բայց հիմա վերցրեք այս բառը և մի իմաստ էլ ավելացրեք։ Կարծում եմ, ցնցող մի բան է։
Պետք է ասեմ, որ այս բառն իր մեջ կրում է հաշտեցման, գաղափար, բայց նաև ավելի խորը իմաստ ունի։ Ըստ էության, այն նաև հետևյալն է ասում. Շնորհիվ նրա, որ Քրիստոս իր կյանքը զոհաբերեց, մահացավ այն մահով, որ մահացավ, և շնորհիվ իմ հավատքի, գործողությունը, որ նա անում է Տիրոջ հետ ինձ կրկին հաշտեցնելով, հիշեք, այն բառը, որ գրել եմ, ալասո, և ինտենսիվություն հաղորդելով, այս բառին միանշանակ տալիս է մի այլ նշանակություն, որը փոխելն է, ձեզ փոխելն է, և ինձ փոխելն է։ Հիմա թույլ տվեք մի փոքր բացատրել սա, հակառակ դեպքում մարդկանց մոտ կարող են հարցեր առաջանալ։ Լավ, ինչու է Պողոսը ժամանակ ծախսել և մեզ փոխանցել այն, որ գոյություն ունի ամեն ինչի արարիչ, որ նա է ստեղծել ամեն բան։ Եվ մենք գիտենք, որ արարչագործության և հետագա պատմության մեջ ամեն ինչ ապականվել է առաջնածին մեղքով։ Մենք հակված ենք չմտածել, մենք գիտենք ինքներս մեր մասին, թե ինչպես մենք փոխվեցինք, երբ Ադամն ու Եվան մեղք գործեցին։ Բայց միշտ չէ, որ մենք մտածում ենք, թե ինչու էր Պողոսը նկարագրում դրախտը, ինչու էր գրում, որ նա է ստեղծել ամեն բան։ Հիշում եք, ես այս գրատախտակին բաներ էի գրել, որտեղ նշել էի հրեշտակների տարբեր զորությունները, նրանց տեսակները։ Ինչ եք կարծում, նա հենց այնպես է դա արել։ Ոչ, նա ասում է, որ այդ բոլոր էակներին ամեն ինչ, երկինքը, երկիրը, ձեզ, ինձ, ամեն ինչ ստեղծել է Տերը, և դա ապականվել է մեղքի պատճառով, որը նկարագրված է ծննդոցի երրորդ գլխում, և այդ օրվանից մարդուն Աստծո ստեղծած մյուս էակներին մեղսագործի պիտակ է ավելանում։ Լավ, հիմա պատկերացրեք, որ երբ նա թվարկում է այս բոլոր բաները, որովհետև նրանով ստեղծվեց ամեն բան, ինչ երկնքում է ու երկրի վրա, այնինչ երևում է և չի երևում, թե գահերը, թե տերությունները, թե պետությունները, երբ նա թվում է այս ամենը, ուզում է, որ իմանանք, որ պետք չէ լինել այն առավոտյան առուսյակի նման, որ նա ընդհատ ասում էր. Ես կնմանվեմ բարձրալին, ես, հիշում եք, այս մասին խոսել ենք, երբ կարդում էինք Եզեկիելի և Եսայայի գրքերը, մենք տեսնում ենք պահապան քերովբեի նման մեկին, որը փքվում է գոռոզությունից, ես Աստծոպես եմ լինելու եմ, ես, և վերջին հաշվով, մենք կանգ չենք առնում, որ մտածենք, մենք գիտենք, որ արատավորվել ենք մեղքով։ Եվ այո, եղել են ընկած հրեշտակներ, նա մեկ երրորդին տարել է իր հետ, երբ նա անկում է ապրել իր հետ տարել է զորության մեկ երրորդը։ Եվ ուրեմն, եթե այս էակները ստեղծվել կամ արարվել են, նրանք նույնպես, ոչ բոլորը, բայց նրանք նույնպես պետք է ունենան հաշտեցման հնարավորություն։ Մտածեք այս մասին, նրանց էլ է Աստված ստեղծել, գիտեմ, մարդիկ կասեն, նրանց Աստված չէ ստեղծել, նրանք էվոլյուցիայի պտուղ են։ Ձեր անունից խոսեք, երբ ուզում եք էվոլյուցիայի թեման բարձրացնել։ Դուք գուցե էվոլյուցիայի արդյունք եք։ Բայց ես ուզում եմ, որ մտածեք կենդանիների մասին։ Գիտեք, որ արարչագործությունն ամբողջությամբ ապականվել և փոխվել է, ինչը նշանակում է, որ կենդանիները, որ ստեղծված չէին սպանելու մյուս կենդանիներին, այժմ սպանում են նրանց, որ ուտեն։ Աստծո մտահղացումը դա չէր։ Դուք կարող եք ասել, ինչ ուզում եք, բայց եթե վերցնեք միայն Եսայայի գրքից մի հատված, որտեղ խոսվում է վերականգնման և հաշտեցման մասին, և այն մասին, ինչ Աստված խոստացել է անել, այդտեղ կտեսնեք այն գաղափարը, որ ընձարյուծը կպարկի ուլի հետ կամ գայլը գարան հետ կբնակվի։ Սա Եսայայի 11-րդ գլխից է։ Իսկ որտեղից է գալիս այս գաղափարը։ Եթե ուշադիր լինեք, կտեսնեք, մենք միակը չենք, որ ապականվել ենք, այնպես որ ամեն բանի հաշտեցման կարիք կար, այդ թվում թվարկված ամեն ինչի, ինչ երկնքում է, բայց մենք չենք տեսնում, և երկրի վրա է, որոնց մի մասը չենք տեսնում, Տերը պետք է հաշտեցներ նրանց, բայց մի կարծեք, թե խոսքը միայն այդ էակներին դեպի նա վերադարձնելն է։ Այստեղ մի բան էլ կա, եկեք արարչագործության մասին խոսենք, եթե որևէ բան ապականվել է, օրինակ կենդանիների թագավորությունը, նա կարող է հաշտեցնել և իր մոտ վերադարձնել այդ էակներին, բայց դրա համար նա մի բան պետք է անի, նա պարտադիր պետք է փոխի նրանց էությունը, որպեսի նրանք կրկին խաղաղվեն իր հետ միասին։ Սա ինչ-որ բան ձեզ ասում է, այսինքն փոփոխությունն անհրաժեշտ է, բայց
Խնդրում եմ, մի շփոթեք ասածս ուրիշ աստվածաբանական գաղափարների հետ։ Ասեմ, որ այս գաղափարը ուրախացնում է ինձ, երբ դրա մասին կարդում եմ, որովհետև մարդիկ ինձ հարցնում են. Լավ, աստվածաշունչն ասում է, որ Հիսուս Քրիստոսով մենք նոր արարածներ ենք, բայց այդ ինչպես եմ ես նոր համարվում, եթե ես դեռ նույն տեսքն ունեմ, ինչ նախկինում։ Մենք հաշտեցվել ենք նրա հետ, երբ ես դեռ օտարացած էի, օտար էի, գժտված էի։ Նա ըստ էության ինձ դեպի իրեն է բերել, գործելով կանխավ, երբ ես դեռ չգիտեի էլ, որ նա այդպիսի բան է անում։ Այժմ ես ընտրություն ունեմ, ազատ կամք ունեմ։ Իմ աչքերը բացվել են, և ես հեշտությամբ ընդունել եմ դա կամ գիտակցել եմ։ Եվ փոփոխությունների մեկնարկը տրվել է։ Ուզում եմ տեսնել, քանի հոգի ձեռք կբարձրացնի։ Տեսախցիկները մարդկանց վրա մի ուղեք։ Ձեզնից քանի հոգի է նկատել, որ իր մեջ ինչ-որ բան է փոխվել, երբ քրիստոնյա է դարձել, որևէ բան։ Լավ, ահա թե ինչի մասին եմ խոսում։ Այս մի բառը կապված է մյուսների հետ, այն ինքնուրույն չի գործում։ Ուզում եմ հաշվի առնեք, որ գործում է արաբոնի սկզբունքը, Սուրբ Հոգու գրավականը։ Կա գործընթաց, որի մասին խոսել եմ, սրբադասումը, արդարացումը կամ արդարամիտ լինելը։ Ահա եւս մի հասկացություն, որ կարող եք ավելացնել ձեր հոգեվոր գանձարանին։ Կան մարդիկ, որ ասում են, իսկ ինչպես է մարդը փոխվում։ Ասեմ, աստո զորությամբ, բայց այս մեթոդի շնորհիվ։ Ըստ էության, սա վերածնունդ է, կամ մի ճանապարհ, որ մենք կներեք, խնդրում եմ բարերի ընտրության համար, կամ մի ուղի, որ կրկին ընկերներ դառնանք։ Բայց հասկանում եք, ես տիրոջ ընկերը չեմ եղել։ Ես մոլորության մեջ եմ եղել։ Այո, այդպես է։ Հավատքիս վաղ տարիներին ես կարծում էի, թե ընկեր ենք, բայց եթե ես Աստծո ընկերն էի, չպետք է նրան վերաբերվեի որպես երկրորդ պլանի մեկին կամ էլ ուրիշ բան։ Ես կհետաքրքրվեի այս գրքով, ես ապարդյուն ժամանակ չէի ծախսի, այնպես որ դուք սկսում եք հասկանալ այս գաղափարը, երբ Աստված ձեզ է տրամադրում իր ժամանակը, կողքից հայացք գցելու հնարավորությունը, որ տեսնեք, թե ինչ չգիտեք, և դուք սկսում եք սովորել այն, ինչ չգիտեք, հետո դուք արդեն գիտակցում եք, որ չգիտեք, թե ինչ չգիտեք։ Սկսում եք հասկանալ, որ այս գրքում բազում բաներ կան, որ օգնելու են հասկանալ, թե ինչպես ենք նոր արարած դառնում։ Եվ թեև տեսքս չի փոխվել, ձեզ համար ես նույն մարդն եմ, ես այլևս նույնը չեմ, այն հին անոթը չեմ այլևս։ Ոչ, ես ազատվել եմ Հիսուսով։ Ասեմ, որ շատ են այն հատվածները, որտեղ տեսնում ենք փոխել կամ փոփոխել բառը։ Բայց այստեղ թույլ տվեք ասել, որ բոլոր այն հիշատակումները, որ կգտնեք Աստվածաշնչում հաշտեցման և հաշտեցնելու վերաբերյալ, այս իմաստով են լինելու, կատալասո, լավ։ Դրանք շատ են հանդիպում ամենատարբեր հատվածներում, եթե չեմ սխալվում։ Ռոմեացիների առաջին գլխի 23-րդ համարում։ Այո, այստեղ այս բառի մի ուրիշ կիրառություն կա։ Եվ անեղծ Աստծու փառքը փոխեցին եղծելի մարդու, թռչունների, չորքոտանիների ու սողունների պատկերի նմանության հետ։ Փոխեցին կամ փոխարինեցին, նույն գաղափարն է։ Այստեղ այն իմաստով չէ, որ ասացի, ոչ այս ապոկատալասո իմաստով, որը երկու տեղ հանդիպում է Կողոսացիների, մի տեղ Եփեսացիների գրքում, մի տարբերակ էլ կա առանց այս ապոյի, և նշանակում է ավարտում։ Եվ եթե նկատում եք, այստեղ ինտենսիվություն կա, փոփոխության, ավարտման իմաստ կա, որը տեղի է ունենում ձեզ հետ կամ ինձ հետ։ Եվ նման չէ այսպիսի մի բանի։ Հիմա մենք պարզապես ձեռք ձեռքի կտանք և փողոցով կքայլենք ինչպես լավ ընկերներ։ Սա շատ նուրբ պահ է, երբ մարդիկ սկսեն իրոք սա անկալել, կհասկանան այն ամենի մեծությունն, ինչ Աստված արել է, որ սա հնարավոր դարձնի մեզ համար։ Ահա թե ինչու է ինձ նեղացնում, երբ մարդիկ տիրոջն այսպես են վերաբերվում. «Օ, Սուրբ Ծնունդ է, կամ այսօր տոն է, եկեք եկեղեցի գնանք»։ Փոխարենն ասեն, ես պետք է լրջանամ, որովհետև գալու է այն օրը, երբ ես ստիպված եմ լինելու պատասխան տալ։ Մենք բոլորս, բան չեմ ասում, դուք կարող եք փախչել, կարող եք թաքնվել, բայց թույլ տվեք ձեզ ասել, թե ինչ է լինում առանց հաշտեցման։ Հիմա ձեզ մի օրինակ կբերեմ։ Աստված ասել է. «Արի մարդ ստեղծեմ, Ադամին իմ պատկերի նման»։ Իսկ հետո նրանք կատարյալ շփում են ունեցել, մինչև մեղք գործելը։ Իսկ որն է առաջին բանը, որ նա Ադամն արել է մեղք գործելուց հետո։ Նա հեռացել է Աստծուց, նա սկսել է թաքնվել Աստծուց, նա ցանկացել է մեզ Աստծուց հեռու պահել այնքան, որքան կարող է։ Ահա թե ինչ է անում հաշտեցման բացակայությունը։
Հերումը նա ինձնից չգաս, ես չեմ ուզում։ Նույնիսկ այս դեպքում դուք դիմում եք բարձյալին։ Սա առաջին պատճառն է, թե ինչու է մեզ պետք խաղաղություն հաստատել և թե ինչպես ենք մենք հետ գալու դեպին նա։ Բացի այդ, եթե սկսենք թվարկել այն ամենը, ինչ այդ պահից սկսած արել են Ադամն ու Եվան, կհասկանանք, որ հենց դրա համար էր պետք, որ մենք կրկին հաշտվեինք նրա հետ։ Բայց նախ պետք էր խաղաղություն հաստատել, և նա արել է դա խաչվելով և իր կյանքը զոհաբերելով, իր արյունը թափելով, տեսեք այս ամբողջ գիրքը սկզբից մինչև վերջ զոհաբերության մասին է, բայց կան մարդիկ, որոնք խուսափում են ընկալել այս գաղափարը։ Սա գաղափար էլ չէ, Աստված ասել է, սա անհրաժեշտություն է։ Եթե կարդաք հին կտակարանը, ապա Եվտացիների ամբողջ գիրքը կարծես ուղեցույց լինի, թե ինչպես մոտենալ Աստծուն։ Լինի դա զոհաբերություն մեղքի դիմաց, խաղաղության դիմաց, կարևոր չէ, և բոլոր նվիրաբերությունները բացառությամբ ծորենի։ Բոլոր զոհաբերություններն արյան միջոցով են արվել։ Եվ դուք գիտեք, որ Եբրայեցիների գրքում նոր կտակարանում նշվում է, որ ցլերի և այծերի արյունը չի կարող մաքրել և մաքրագործել խիղճը, սիրտը, միտքը, միայն մի զոհաբերություն է դա անում և ասվում է, ահա Աստծու գառը, որ իր վրա է վերցնում աշխարհի մեղքը, և պարզ է դառնում։ Ինձ համար պարզ է դառնում հաշտեցման այս գաղափարը, որի մասին նշումներ եմ արել իմ Աստվածաշնչում, երբ վերջին անգամ խոսել եմ այդ մասին, գուցե դա տարիներ առաջ էր։ Իրականում փորձում էի մյուս Աստվածաշունչը գտնել և տեսա, որ դրանում ընդգծված է նույն տողը, այնպես որ գիտեմ, որ այս բառի մասին խոսել եմ շատ անգամներ։ Բայց երբեք ոչ մի բառ, հավատացեք, ոչ մի բառ երբևէ ինձ չի գրավել այնպես, ինչպես սա, որովհետև այստեղ մի ուրիշ բան էլ կա։ Նա ամեն բան հաշտեցրել է իր հետ, բայց սա չի նշանակում, որ բոլորն են արձագանքելու։ Տեսեք, ինչ հերետիկոսություն է ունիվերսալիզմը։ Արձագանքեն մարդիկ, թե ոչ, Աստված Տերը նրանց բոլորին փրկելու է։ Աստված այդպես չի գործում, նրա գիրքը դա ապացուցում է։ Այդ պատճառով էլ, օրինակ, Կորինթացիների 5-րդ գլխի 18-րդ համարում նա ասում է. «Աստված մեզ Հիսուս Քրիստոսի միջոցով իր հետ հաշտեցրեց»։ Սա նշանակում է, որ նա այդ ամենն արել է։ Նա խաղաղություն է հաստատել Քրիստոսի խաչի նրա մահվան միջոցով։ Իսկ հիմա եկեք վերադառնանք նրան, ինչ ուսումնասիրել ենք Եփեսացիների գրքում։ Աստված որոշակի մարդկանց է ընտրել այն մարդկանց շրջանից, որոնք ընտրյալ չէին։ Աստված ընտրել է այն մարդկանց խմբից, որոնք ընտրյալ չէին, որ տանի դեպի իրեն, և նրանք դառնում են եկեղեցի, մարդիկ, որոնք պատկանում են Տիրոջը, որոնց համար նա բանեցնում է իր կամքը, որը նրանց կամքին հակառակ չէ։ Նա ձեզ տվել է ազատ կամք, որ մտածեք այդ մասին և ասեք «այո» կամ «ոչ»։ Եվ սա ինձ հուզում է մի քանի պատճառներով, և ես հիմա կփորձեմ թվարկել դրանք։ Դրա համար պիտի խնդրեմ, որ ինձ հետ միասին բացեք Ռոմեացիների 5-րդ գլուխը։ Ռոմեացիների 5-րդ գլխում իրոք շատ բան է ասվում կապված այս թեմայի հետ։ Հիմա թույլ տվեք պարզապես առանձնացնել 10-րդ համարը, հետո արդեն կկարդամ նաև ուրիշ հատվածներ։ 5-րդ գլխի 10-րդ համարն ասում է, «Որովհետև եթե այն ժամանակ, երբ թշնամի էինք Աստծուն, նրա հետ հաշտվեցինք իր որդու մահով, ապա որքան առավել կփրկվենք, երբ հաշտվենք նրա կյանքով»։ Տեսեք, սա այն է, ինչին ասում ենք դոկտրին։ Ես կարող եմ այն գտնել տարբեր հատվածներում, հետևաբար սա դոկտրին է։ Հաշտեցումը հաստատուն դոկտրին է։ Բայց այստեղ, այս 10-րդ համարում մի նուրբ պահ կա, «Որովհետև եթե այն ժամանակ, երբ թշնամի էինք Աստծուն, նրա հետ հաշտվեցինք»։ Սա նշանակում է, որ երբ Մելիսասքոթն ապրում էր աշխարհիկ կյանքով և նախքան նրա եկեղեցի գալը, Աստված արդեն հաշտեցրել էր նրան։ «Ինձ պետք է ահա այս մեկը, ինձ պետք է ահա այս մյուսը, ահա նա էլ է պետք», ասում է Աստված։ «Այն մեկն էլ, որ այնտեղ է, այս մեկն իմն է, մյուսն էլ է իմը, այն երրորդն էլ»։ Ձեր մտքով գուցե անցած էլ չլինի, բայց սա Աստծո այն բարեհաճությունն է, որն արվել է ձեր իմանալուց առաջ։ Եվ դա նշանակում է, որ հիմա ես իմ անունից եմ խոսում։
Ես որոշում չեմ կայացրել։ Լսած կլինեք, մարդիկ ասում են, ես որոշում եմ կայացրել հոգուդ Քրիստոսի։ Դուք ինչպես ասացի, ազատ կամք ունեք։ Ինձ սխալ չհասկանաք, բայց մի սկսեք որոշումներ կայացնել հոգուդ Քրիստոսի, բայց շատ մարդիկ, մեզնից շատերը, սկսում են իրենց ստիպել, ինչ որ բաներ են մտածում, ասում են, «Դե, ես պարտավոր եմ»։ Այդ դեպքերում դուք նման եք մեկին, որը մութ սենյակում փորձում է գտնել լույսի անջատիչը։ Դուք գիտեք, որ գտնելու եք անջատիչը, բայց չեք կարողանում։ Դուք մթության մեջ եք, և միակ բանը, որ կարող եք անել, մութ սենյակում ամեն ինչ շոշափելն է, մինչև որ զգաք, «Օ, ահա այն, ահա անջատիչը»։ Բայց որ կոճակը սեղմեցի, այդպիսի մի բան, և մինչ դուք մտածում եք, որ գտել եք անջատիչը, լույսն արդեն գտել է ձեզ։ Առանց այս գաղափարի, մարդիկ, դուք կամ ես, չենք կարող նույնիսկ պատկերացնել Աստծո գերակայությունը մարդկության նկատմամբ։ Դուք պատահականություն չեք, ես պատահականություն չեմ, ես այստեղ չեմ, որովհետև ավելի լավ ընտրություն չի եղել։ Գիտեք, երբ սկսում եք սովորել այս ամենը և իրոք գլուխ հանել գրվածից, մի բան եք հասկանում, Աստված ծրագիր ունի։ Եվ երբ ես խոսում եմ այս մասին, ուզում եմ ասել, ինչու է հոգիս փառավորվում։ Աստված ծրագիր ուներ, երբ ես անգամ չէի կարող պատկերացնել, որ հարության ավետիսը կլսեմ։ Եվ ահա այդ պահին է, երբ ամեն ինչ սկսվում է և բացահայտվում։ Ես նախկինի պես ընտրություն ունեի, ես կարող էի սա ընտրել, գրողիցոցը թող գնա։ Ով է գժվել ամեն կիրակի եկեղեցի գնալ։ Ով կուզի դա։ Գիտեք, ես տարբեր տարօրինակ գաղափարներ ունեի, ինչպես ձեզնից շատերը։ Դու կկորցնես քո ինքնությունը, նրանք ուղեղդ կլվանան։ Մի բան կատարվելու է, դու էլ դու չես լինելու, դու դառնալու ես եկեղեցի գնացող մարդկանց պես։ Ոչ, այդպես չէ, սպասեք ասեմ, հիմա ես ավելի մոտ եմ ինքս ինձ, քան երբևէ նախկինում, դրա համար ասացի, մի եկեք այստեղ և ակնկալեք, թե ձեզ հետ խոսելու եմ բարձրագոչ տոնով կամ ձայնով, «Օ, սիրելի եղբայրներ և քույրեր» և այլն և այլն։ Ոչ, անհնար է, դուք ուրիշ բան եք ստանում, դուք ստանում եք այն, ինչ տեսնում եք, ես նույնպիսի մարդ եմ, ինչպես դուք, ինձ երեխայի պես եմ պահում, ինչպես դուք, հիմար բաներ եմ անում, ինչպես դուք, մենք բոլորս նույնն ենք։ Միակ տարբերությունն այն է, որ ես ձեզ ասում եմ, ես ընդունում եմ, հիմա որ հետ եմ նայում, տեսնում եմ, որ մինչ ես թշնամություն էի անում տիրոջ հետ այն ժամանակ, Աստված ինձ արդեն հաշտեցրել էր, և խաղաղությունը, որ նա հաստատեց խաչի օգնությամբ, ինձ համար ակնհայտ դարձավ այն ժամանակ, երբ աչքերս բացվեցին, և անսպասելիորեն սկսվեց հասկանալու համար պայքարը։ Ձեզնից քանիսն են անցել չհասկանալու հետ կապված հիասթափության միջով։ Ես Աստծո ինչին եմ, ինչու եմ այստեղ։ Ձեզնից որևէ մեկը դրա միջով անցել է, թե ես միակն եմ։ Փառք Աստծո, թե չէ կմտածեիք, հովիվը գիժ է։ Եվ ուրեմն, վերադառնանք մեր տեքստին։ Կան գաղափարներ, որ մենք պետք է առանձնացնենք։ Օրինակ Ռոմեացիների 5-րդ գլխի 10-րդ համարում, և ես սրա վրա մի քիչ ավելի երկար կանգ կառնեմ։ Զգալի փոփոխություն է նկարագրված։ Տեսեք, որովհետև եթե այն ժամանակ, երբ թշնամի էինք Աստծուն, նրա հետ հաշտվեցինք իր որդու մահով, ապա որքան առավել կփրկվենք, եթե հաշտվենք նրա կյանքով, և ոչ միայն այսքան, այլ նաև Աստծով ենք պարծենում։ Այստեղ մի մեծ անդունդ կա թշնամի լինելու և հանկարծակի Աստծով պարծենալու, նրանով ուրախանալու միջև, այնպես որ հսկայական փոփոխություններ են կատարվել։ Սա առաջին հերթին։ Այս փոփոխությունը պարզապես կարգադրություն չէ մարդու համար, ոչ էլ իրավաբանական հարաբերություններ Աստծո հետ, այլ մի ամբողջ կենսակերպ կամ կարգավիճակ։ Սա մի բան է, որ ժպիտ է առաջացնում։ Հասկանում եք, քրիստոնեությունը հիմնականում, ուզում եմ այսպիսի համեմատություն անել, քրիստոնեությունը հիմնականում ասում է, դու պետք է պտուղ տաս։ Եվ քրիստոնյաների մեծ մասն այնպես է իրեն պահում, կարծես դուք մեռած ծառ եք, իսկ նրանք պլաստիկե պտուղներ են կախում ձեր ճյուղերին և ասում, «Տեսեք, պտուղ»։ Բայց Աստված այդպես չի անում։ Նույնն էլ սա է, վերցրեք նույն օրինակը, կարգավիճակի փոփոխությունը, դիրքի փոփոխությունը, կենսակերպի փոփոխությունը, որի հեղինակը ես չեմ դա արել։ Ես պարզապես սկսել եմ վստահել, լսել հավատքի միջոցով և վստահել։ Եվ ես դեռ Ռոմեացիների գրքից եմ հատվածներ կարդում, խնդրում եմ ներողամիտ լինեք դրա համար, քանի որ մեր հանդիպումը նվիրված է Կողոսացիների գրքին, բայց այս պահին այս տեքստից լավը չի կարող լինել, որ աշխատենք դրա հետ։ Եթե ուզում եք, ինձ հետ միասին կարդացեք 5-րդ համարը և հիմա գտեք այն հատվածը,
որտեղ ասվում է, իսկ հույսը չի ամաչեցնում, որովհետև Աստուսերը սփռված է մեր սրտերի մեջ Սուրբ Հոգու միջոցով, որ տրվեց մեզ։ Որովհետև երբ մենք դեռ տկար էինք, Քրիստոսը որոշված ժամանակին մեռավ ամբարիշտների համար։ Այդ տկարը ես եմ եւ դուք եք։ Ես եմ եղել տկար, դուք եք եղել տկար եւ նա մահացել է ամբարիշտների համար։ Բայց Աստված մեր նկատմամբ իր սերը հայտնեց, երբ մենք դեռ մեղավոր էինք։ Քրիստոսը մեզ համար մեռավ։ Հապա որքան առավել հիմա, երբ նրա արյունով արդարացած ենք, սա նույն բանն է, ինչ ասվում է մեր տեքստում. Նրա բարկությունից փրկված կլինենք։ Եվ ես սա ընդգծում եմ մեկ այլ պատճառով։ Աստծո բարկությունը, որին իմ կարծիքով հաճախ լուրջ չեն վերաբերվում, իրական է, շոշափելի։ Հիմա փորձեմ մի լավ օրինակ գտնել ձեզ համար, որ ասածը սպարզ լինի։ Լավ։ Պետք է մի լավ օրինակ գտնեմ։ Ահա, ձեզնից ոմանք հայրեր են, որոնք երեխաներ ունեն, եւ այդ երեխաներին մեծացրել են շատ փոքր տարիքից, չէ՞։ Դուք նրանց այս աշխարհ եք բերել։ Եկեք ասենք, որ դուք ուզում եք ձեր երեխային մի քիչ խիստ դաստի արակել, որպեսզի նա անկառավարելի չլինի, անդաստի արակ չլինի, եւ դուք կանոններ եք սահմանում։ Եվ ինչպիսին էլ լինեն ձեր տան կանոնները, որոնք դուք սահմանել եք ձեր հարկի տակ, ուզում եք, որ երեխան հետևի եւ կատարի դրանք։ Կանոն է, չէ՞։ Եվ դուք հոգ եք տանում երեխայի համար։ Դուք նրան այս աշխարհ եք բերել։ Ճիշտ է, Աստված է ստեղծել, բայց դուք եք այս աշխարհ բերել։ Հետևաբար, դուք նրան ապահովում եք տնով, անկողնով, սննդով, եւ միակ բանը, որ խնդրում եք, սա է։ Սրանք իմ կանոններն են, խնդրում եմ հետևիր դրանց։ Դուք երևի չեք ասում «խնդրում եմ», ուղղակի ասում եք «սրանք իմ կանոններն են», լավ։ Իսկ ի՞նչ է լինում, երբ կրկին ու կրկին մի անգամ արեց հասկացանք, երկու անգամ հասկացանք, բայց կրկին ու կրկին, կրկին ու կրկին, կրկին ու կրկին ու կրկին, ձեր երեխան սարսափելի արհամարանք է ցուցաբերում նրան, ինչ ձեզ համար կարևոր է եւ ինչին պետք է հետևել ձեր տանը։ Ինչ որ պահի դուք կսկսեք միմյանց չհասկանալ, տարաձայնություններ կառաջանան։ Ի վերջո խաղաղություն չի լինի, չի կարող խաղաղություն լինել այդպիսի միջավայրում։ Եվ Աստված իր տանը, որն իր իսկ ստեղծած աշխարհն է, ընդհանրապես մի քանի կանոն է սահմանել, եւ այդ կանոններն իրականում կանոն էլ չեն։ Նա պարզապես ուզել է, որ իրեն վստահեն եւ հավատան իր խոսքին։ Եվ մեր առաջին ծնողներն Ադամն ու Եվան չեն արել դա։ Եվ երբ մենք խոսում ենք կողմնակի ազդեցության մասին, բացատրում ենք ամբողջ արարչագործությունը, իմ դեմքին ժպիտ է գալիս, ինձ երջանկացնում է այն, որ Աստված ուղի է նախատեսել։ Եվ ոչ այն մեկը, երբ ես պետք է բերեմ եւ զոհաբերեմ այդ կամ ցուլ եւ կրկին ու կրկին անեմ դա։ Տեղի է ունեցել մի կատարյալ զոհաբերություն, եւ միակ բանը, որ պետք է անեմ այդ կատարյալ զոհաբերությանը նայելն ու ասելն է, սա արվել է ինձ համար։ Եվ ես շարունակում եմ նայել եւ գիտակցում եմ, որ այս մի զոհաբերությունը խաղաղություն է բերել ինձ, որ ես կարողանամ կներեք բարերի ընտրության համար, բայց սա անում եմ խոսքս պարզ դարձնելու համար, որ ես կարողանամ ընկեր դառնալ Աստծուն, թշնամի լինելու փոխարեն։ Այնպես որ սա շատ ազդեցիկ բառ է ինձ համար, հատկապես հաշվի առնելով այն, որ բազմաթիվ մարդիկ, երբ նրանց մոտ հիշատակում ես Աստծուն կամ խոսում նրա մասին, ասում են՝ «Օհո»։ Այստեղից կարող եք պատկերացում կազմել ոչ միայն այն մասին, թե ինչ է Աստված արել, այլև այն մասին, ինչ շարունակում է անել։ Հիմա եկեք վերադառնանք Կողոսացիների գրքի մեր տեքստին, որովհետև դեռ չենք ավարտել։ Շատ լավ։ Հաջորդ հարցը, որը ձեզնից ոմանք կարող են տալ, իհարկե ոչ բոլորը, բայց ոմանք կարող են հարցնել։ Եվ ինձ թվում է, արդեն պատասխանել եմ այդ հարցին։ Սա է, հաշտեցումը ակտիվ, թե պասիվ գործողություն է։ Ես արդեն պատասխանել եմ, բայց եթե վստահ չեք, որ լավ եք հասկացել, կասկած ունեք, ասեմ, որ հաշտեցումը Աստված է արել, այնպես որ մենք այդտեղ բան չենք արել։ Բայց այն պահից սկսած, երբ մենք հաշտեցվել ենք եւ կրկին վերադարձվել դեպի նա, մենք ինչ-որ չափով վերածվել ենք նոր արարածների։ Մի բան էլ է տեղի ունեցել, եւ այդտեղ մենք դարձել ենք գործող, հաշտեցման մեջ ակտիվ։ Այլ կերպ ասած, Էլինա է արել ամբողջ գործը, բայց հիմա ես ակտիվացել եմ։ Կամ էլ կարելի է ասել այսպես. ես նման էի մեռած սրվակի, բայց նա ինձ հաշտեցրեց իր հետ, նախաղաղություն հաստատեց արյան միջոցով, մահացավ հանուն ինձ, եւ քանի որ նա արեց դա, նա հաշտեցրեց ինձ իր հետ եւ վերադարձրեց դեպի իրեն։ Ես դարձա հաշտեցման ակտիվ մասնակից։ Ես եռանդով լի եմ։ Եվ
Լինում է, որ մարդիկ ասում են, «Լավ, չեք պատմի այդ հաշտեցման մասշտաբի և չափերի մասին»։ Պատասխանելու համար եկեք վերադառնանք այն տեքստին, որտեղ խոսվում է ամեն բանի մասին։ Տեսեք, ադամական մեղքին մենք նայում ենք մարդկության տեսակետից։ Բայց պետք է նշեմ, որ նա ստեղծել է ամեն բան, ինչ երկնքում է ու երկրի վրա, այնինչ երևում է և չի երևում, թե գահերը, թե տերությունները։ Սա նշանակում է, որ հաշտեցումը, որ նա պետք է իրականացներ, վերաբերում է այն ամենին, ինչ նա ստեղծել է։ Նա պետք է նրանց վերադարձներ դեպի իրեն։ Մի պահ մտածեք այս մասին, որովհետև մենք բնավ հեռատես չենք Աստծո մասին մեր պատկերացման մեջ։ Մենք կենտրոնացած ենք մեզ վրա, գիտենք, թե մենք ենք որ կանք։ Բայց ես խոսում եմ կենթանական աշխարհի մասին։ Ձեզնից ոմանք կարող են ասել, դե լավ, Եսայան պարզապես պոետիկ պատկերացում ուներ այս ամենի մասին։ Նա սիրում էր պոետիկ բաներ։ Ոչ, նա մարգարե էր։ Հիշում եք, ինչպես են նա, Եսայան ասում, օրինակ, արդարությունը նրա մեջքի գոտին կլինի։ Չէ, կներեք, այս համարը չէր։ Գայլը գարան հետ կբնակվի, և ընձարյուծը կպարկի ուլի հետ, հորթը, կորյունն ու պարարտ զվարակը միասին կլինեն, և մի փոքր երեխա կհովվի նրանց։ Մենք գիտենք, ով է դա։ Կովը արջի հետ կարածի, և նրանց ձագերը կպարկեն միասին։ Արյուծն արջարի նման հարդ կուտի։ Սա նշանակում է, որ կենդանիների համար էլ կլինի հաշտեցում, որը դեռ տեղի չի ունեցել։ Բոլոր արարածների համար կլինի, որոնցից չէր պահանջվում հնազանդվել։ Ուզում եք իմանալ, թե Աստվածաշնչի որ հատվածում է սա, Հռոմեացիների 8-րդ գլխում, կներեք, որ կրկին վերադառնում ենք սրան։ Կարդացեք Հռոմեացիների 8-րդ գլուխը և կտեսնեք, ինչ է ասում Պողոսը։ Ահա այստեղ, 20-րդ համարում, «Քանի որ ստեղծագործությունը ունայնությանը հնազանդվեց ոչ իր կամքով, այլ նրա, ով հնազանդեցրեց այն, հույսով, որ ստեղծագործությունն ինքը ևս ապականության ծառայությունից կազատվի, Աստծու որդիների փառքի ազատության մեջ մտնելու համար, որովհետև գիտենք, որ ամբողջ ստեղծագործությունը մինչև հիմա հառաչում է ու ցավի մեջ է»։ Այս 20-րդ համարում առանցքային արտահայտությունը, «ունայնությանը հնազանդեցվեց ոչ իր կամքով»։ Ասում է, որ ամեն բան տուժել է Ադամի ու Եվայի պատճառով, և ամեն ինչ հաշտեցման կարիք ունի։ Բայց մի կարծեք, թե սա նշանակում է, որ բոլորը փրկվելու են։ Սա նշանակում է, Աստված իր մասն արել է։ Եվ հիմա պետք է փնտրել նրանց, ովքեր ուզում են գալ դեպի Տերը։ Ինչպես Աստվածաշունչն է ասում, «Նա, ով կգա ինձ մոտ, և ինձ մոտ եկողին ես դուրս չեմ անի»։ Հովանեսի ավետարանում Տերն ասում է, ուրիշ ոչխարներ էլ ունեմ, որոնք այս փարախից չեն։ Ինչու է նա իր աշակերտներին ասում, որ որոշակի տեղեր չգնան։ «Մի գնացեք Իսրայելի տուն», հետո ասում է, «Գնացեք Իսրայելի տուն»։ «Մի գնացեք Սամարիա», իսկ հետո նրանք գնում են Սամարիա։ Այնպիսի տպավորություն է, որ Աստված կարգ է սահմանել, և սահմանել է ամեն ինչի համար։ Եվ երբ մենք սկսում ենք կարդալ այս կարգի մասին, հասկանում ենք, որ ամեն ինչ հենց այնպես չէ։ Իմ փրկությունն ու իմ կյանքն այստեղ պատահականություն չեն, ինչպես նաև ձերը։ Այնպես որ հաշտեցման մասշտաբների կամ չափերի մեջ ներառված է ամեն բան։ Հաշտեցման օբյեկտը բոլոր արարածներն են, բոլոր ստեղծվածները։ Արդյունքում կան մարդիկ, որոնք հաշտեցվելու են, վերադարձվելու են դեպի նա, կամ վերականգնելու են ընկերությունը, և կան մարդիկ, որ չեն վերականգնելու։ Հիմա, երբ խոսում ենք մարդկության մասին, հետաքրքիր է դառնում։ Մենք կարող ենք խոսել կենդանական աշխարհի մասին, բայց կենդանիները չեն կարող խոսել մեզ հետ։ Կարող ենք խոսել երկնային արքայության մասին, բայց այստեղ ևս պետք է նշել, որ այն նույնպես, եթե հասկանում եք միտքս, արատավորվել է մեղքով, Սատանայի մեղքով կամ Լյուցիֆերի մեղքով, և հետագայում արդեն այլ մեղքերով, որոնք նկարագրված են ծննդոցի 3-րդ գլխում, դա շարունակվում է ինքնստինքյան։ Բայց երբ ես խոսում եմ այն մասին, ինչ Աստված պատրաստվում է վերականգնել և պատրաստվում է անել այն, ինչ արդեն արել է, պետք չէ գլուխը քորել և հայտնագործություն անել, ով ստացվում է, որ ես ուրիշ եմ։ Եվ այո, եթե այսօրվա ձեր եսի դիրքերից հայացք գցեք անցյալին, կասեք, դե իհարկե ուրիշ եմ։ Այո, ես շատ եմ փոխվել, շատ հարցերում մի մեջ շատ բաներ են փոխվել, բայց ես երբեք չեմ փորձել փոխվել։ Ահա թե ինչն է հետաքրքիր։ Այս տեսանկյունից մտածեք, կան չէ մարդիկ, որոնք ասում են, «Քանի որ ես քրիստոնյա եմ դարձել, հիմա
Պարտավոր եմ ինձ այսպես պահել, պարտավոր եմ այսպես խոսել։ Սա այն տարածված արտահայտություններից է, որ հաճախ եմ լսում, բայց ես ուրիշ ճանապարհ կընտրեմ, ոչ թե որ դեմ եմ Աստծուն, այլ որովհետև դեմ եմ կեղծավորությանը։ Ես չեմ ուզում, որ մարդիկ ձևացնեն, թե քրիստոնյա են։ Եթե պատրաստվում եք քրիստոնյա դառնալ, դարձեք։ Եթե ուզում եք հասկանալ այս գիրքը, տիրոջն ընդունեք նրա խոսքի միջոցով։ Սիրում եմ այն մարդկանց, որ ասում են. «Այո, քրիստոնյա եմ, բայց Աստվածաշնչում ամեն ինչի հետ չէ, որ համաձայն եմ»։ Լավ, եղավ, ուրեմն իրականում դուք Քրիստոսի հետևորդները չեք։ Շատ բաներ կան, որոնք ինձ շփոթեցնում են կամ չեմ հասկանում։ Մարդկա ասում է, հիմա ինչ արևն իրոք կանգ է առել։ Չգիտեմ, գուցե, բայց երբ կանգնած լինեք Աստծո առաջ, ինքներդ նրան հարցրեք։ Բայց դա անհնար է։ Դե, շատ բաներ կան, որ անհնար են։ Մարդիկ ջրի վրայով չեն քայլում, մեռելներից հարություն չեն առնում, ոչ էլ ջուրն են վերածում գինու։ Ես կարող եմ բազմաթիվ օրինակներ նշել, որ եղել են, բայց ոչ, անհնար է։ Եթե դուք Աստված եք, հնարավոր է, բայց դուք Աստված չեք, ոչ էլ ես։ Պետք է այս կողմից նայեք դրան։ Եվ գիտեք ինչ եմ ուզում, որ այսօր տանեք ձեզ հետ։ Մի լավ միտք։ Ինչ կասեք, ուզում եմ սա լսեք, հիմա մի անգամ էլ կարդամ։ Որովհետև հաճելի եղավ Աստծուն, որ նրա ամբողջ լիությունը նրա մեջ բնակվի։ Մնա, ապրի, հարատևի, խաղաղություն հաստատելով խաչի վրա նրա արյամբ։ Նրա մահը մեզ խաղաղություն է բերել, որ նրանով ամեն բան հաշտեցնի իր հետ, խաղաղություն հաստատելով խաչի վրա նրա արյամբ, թե երկրի վրա, թե երկնքում։ Եվ ձեզ էլ, ինձ էլ, և ցանկացած մեկին, որը լսում է ինձ, որ մի ժամանակ օտարացած էիք ու թշնամի ձեր մտադրությունը ցույց տվող չար գործերով, հիմա որպես մարդ իր մարմնով մեռնելով, հաշտեցրեց, որպեսի ձեզ սուրբ, ամբից ու անմեղադրելի ներկայացնի նրա առաջ։ Ես աղոթում եմ, որ Տերն ինձ իմաստություն տա, որ կարողանամ բացատրել այս 22-րդ համարը, որպեսի փարատենք մարդկանց կասկածներն այն մասին, թե սուրբ, ամբից լինելն անհնար է մեր ժամանակներում։ Այո, սուրբ, դու կընտրյալ եք Աստծո համար, բայց ոչ այն իմաստով, ինչպես մարդիկ են նկարագրում։ Եվ ես հույս ունեմ, որ կկարողանամ դա այնպես բացատրել, որ ձեզ համար ընկալելի լինի, և չասեք. Լավ, բայց ինչպես կարող եմ անբից ու անմեղադրելի ներկայանալ նրա առաջ։ Ես այս մասին մանրամասն կխոսեմ մեր այս շարքի ընթացքում, բայց հիմա ուզում եմ ձեզ մի բան ասել, որ ավելի նշանակալից է։ Եվ կարծում եմ, որ խոսելու եմ շատ մարդկանց անունից, որոնք ինձ լսում են։ Ասածս պարզ է դառնում, երբ կարդում ենք Աստվածաշունչը։ Շատ անգամ նույնիսկ նրանք, ովքեր եկել են եկեղեցի և հետո հեռացել, լսած կլինեն Եսայայի գրքի այն հատվածը, որում ասվում է, որ մեղքերը հեռավորություն են առաջացրել ձեր և տիրոջ միջև։ Ահա թե ինչու եմ սա ասում։ Սա մի բան է, որ կարող եք անել միայն դուք, ես դա կարող եմ անել ինձ համար։ Հակառակն արդյունավետ չէ, կներեք։ Հակոբը միակն է Աստվածաշնչում, որն ասում է «պատմիր մեկին»։ Եվ միակը, որի հետ դուք պետք է խոսեք, Աստվածն է, նկատի ունեմ ձեր աղոթքի պահին։ Եվ եթե դուք ժամանակ եք գտնում ժամերով սոցցանցերում դեգերելու, միանշանակ կարող եք օրվա մեջ 5 րոպե գտնել Աստծո հետ խոսելու համար։ Ինչ կասեք։ Նստեք և Աստծո գլուխը տանելու փոխարեն, խնդրելով, որ ձեզ նվիրի ամենավերջին մոդելի զրթիկ-բրթիկը, կամ էլ չգիտեմ ինչ եք ուզում նրանից։ Նստեք և ուղակի խոսեք Աստծո հետ։ Գուցե ասեք, այսօր երևի ինձ այնքան էլ օրինակելի չեմ պահել։ Գուցե այսօր լավ չեմ պահել ինձ, և խոսեք ձեր անունից։ Ես չեմ կարող ձեր փոխարեն խոսել։ Իմ կյանքում շատ են եղել օրեր, երբ լուր նստել եմ և խոսել տիրոջ հետ, մտածել, թե նա երևի շատ հիասթափված է ինձնից, որովհետև օրվա վերջում ես նրան հիասթափեցրել եմ։ Շատ եմ ունեցել այդպիսի օրեր, և դա ինձ վատը կամ չար չի դարձնում, դա ինձ անկեղծ է դարձնում Աստծո առաջ։ Նա միայն դա է ուզում, ընդամենը, նա արդեն գիտի, որ մի բան արել եմ կամ փչացրել եմ, և գիտի, թե ինչ կա իմ սրտում։ Նա ուզում է, որ ասեմ նրան, խոսեմ հետը։ Դա նման է մեկի հետ հարաբերություններ ունենալուն, երբ ինչ-որ ժամանակ անց դուք դադարում եք այդ մարդուն ասել «ես քեզ սիրում եմ», որովհետև դա ուղղակի ենթադրվում է։ Մենք միասին ենք, և դու գիտես, որ սիրում եմ քեզ։ Բայց դուք այլևս չեք ասում դա։ Փոխանակ, հաճախ ասեք ձեր երկրորդ կեսին այդ մասին, որովհետև դա իրական է։ Ոչ թե ենթադրություն է, դե գիտի էլի։ Եվ շատ անգամ մենք ենթադրում ենք, որ Աստված գիտի, և նա գիտի, բայց նա ուզում է դա լսել մեզնից։ Հենց այստեղից է իմ կարծիքով սկսվում կյանքն աղոթքի մեջ, և ոչ թե, կներեք, ոչ թե այլ մարդկանց մոտ արված խոստովանությունից։
Ես դա չեմ էլ հասկանում, ուզում եմ անկեղծ լինել։ Իմ կաթոլիկ ընկերներին եմ ասում, ես ընդհանրապես չեմ հասկանում, ինչպես կարող եք խախտել այն վստահությունը, որ ձեզ տրվել է, և խոսել մի ուրիշ մարդու հետ նախքան անմիջականորեն տիրոջ հետ խոսելը։ Դուք Աստծո հետ չեք խոսում, երբ ինչ-որ բաներ եք պատմում ուրիշներին։ Նրանք գուցե Քրիստոսով են ապրում, բայց դուք Աստծո հետ չեք խոսում, և ոչինչ երբեք չի փոխարինի նրան։ Եվ այսպիսի մի հարց, վերջինը, ոմանք կարող են ասել, լավ, իսկ ինչու են մարդիկ դա անում, որովհետև նրանք գիտեն, թե պետք է այդպես անեն։ Նրանք այդպես են դաստի արակվել։ Նրանք առաջնորդվում են մտքով, այլ ոչ թե գրքով։ Առաջնորդվում են սովորություններով, սովորույթներով։ Հասարակությունն է թելադրում և ստացվում է, մենք այսպես ենք անում, հետևաբար այսպես էլ շարունակելու ենք, բայց դրա փոխարեն պետք է հարց տանք։ Ինչու եմ ես խոսում մեկի հետ, որ էկրանի մյուս կողմում է, այլ ոչ թե աղոթում ծնկի եկած կամ անկողնում։ Կապ չունի, որտեղ էլ լինեք, գուցե մեքենայի մեջ եք և խոսում եք տիրոջ հետ, որովհետև նա է, որ լսում է ձեզ, նա է, որ հոգ է տանում ձեզ համար, նա է այն մեկը, որ ձեզ վերադարձրել է առաջին շարքեր, հաշտեցրել ձեզ, որ խաղաղություն հաստատվի, և որոշել, կներեք, մի անգամ էլ եմ ասելու, նա ուզում է, որ դուք ընկերներ լինեք, եկեք ինձ վրա օրինակը բերեմ, չնայած, որ ես արժանի չեմ նրա ընկերությանը, ես արժանի չեմ նրա հետ մտերմությանը, ես այդ ամենին արժանի չեմ, նա ասում է, ես սա արել եմ, որ կարողանամ ձեզ դեպի ինձ բերել, հիմա լսում եք ինձ, որովհետև մի լավ բան կա, որ ասելու եմ ձեզ, ես ոչ միայն ձեզ բերել եմ դեպի ինձ, այլ նաև սերմեր եմ ցանել ձեր մեջ, որովհետև Աստվածաշնչում գրված է սա, որովհետև նախասահմանեց կերպարանակից լինել իր որդու պատկերին։ Լավ, իսկ ինչպես է դա լինելու։ Տեսեք, հաշտեցման ընթացքում Սուրբ Հոգու աշխատանքի միջոցով և Աստծո ձեռքով, կարծես կավի հետ աշխատող վարպետի ձեռքով, ես կկերտվեմ, ես կձևավորվեմ։ Եվ այն, ինչ ես այս պահին եմ, գուցե առանձնահատուկ մի բան չէ աշխարհի համար, բայց ես գանձ ունեմ այս կավե անոթի մեջ, որն ինձ տրվել է միայն մի պատճառով, և դա Աստծո բարեհաճությունն է։ Դա ինձ ի սրտե շնորհակալ է դարձնում։ Այնպես է անում, որ ցանկանամ ավելի շատ բան իմանալ այն մասին, ինչ նա արել է ինձ համար և բոլոր արարածների համար։ Այնպես որ, եթե դուք հետաքրքրված եք հաշտեցման այս ամբողջ գաղափարով, որի մասին խոսեցի, բայց չխորացա, ապա այն կօգնի հասկանալ, որ Աստված արդեն անհավանական աշխատանք է արել։ Մարդիկ երբեմն բողոքում են, «Ախր Աստված սա չի արել, նա է արել, գժվել եք ինչ է»։ Եթե այլ կերպ լիներ, դուք այստեղ չէիք լինի, ես էլ չէի լինի։ Այնպես որ մտածեք այս բաների մասին և հատկապես սրա մասին։ Եթե դուք և ես համապատասխանում ենք 21-րդ համարի դասակարգմանը, օտարացած էին և թշնամի, սա ապշեցուցիչ մի բան է, պատկերացնում եք, ես հիմա այստեղ եմ երկրի վրա, և հիմա պատկերավոր ցույց կտամ, Աստված այնտեղ ամպերում նստած է, նայում է ներքև, ինձ Մելիսա Սքոթին, «Օ, այն սրիկան է, նա թշնամի է, դավաճան է»։ Լավ, ու մեկ էլ հանկարծ ասում է, «Բայց ես ընտրում եմ նրան»։ Նա ինձ տանում է դեպի իրեն, և այդ պահից սկսած, ես հայացքս ուղում եմ նրան, և փոփոխությունները սկսվում են, փոփոխություններ, որոնք ես չեմ կարող անել ինքնուրույն, և դա այնպիսի փոփոխություն չէ, որն ինձ ուրիշ մարդ է դարձնում, դա ինձ դարձնում է այնպիսին, ինչպիսին նա նախատեսել էր, որ լինեմ հանուն նրա, և սա այն է, ինչ նա անում է ձեզ համար, և սա է իմ ուղերձը։ Ես հովիվ Մելիսա Սքոթն եմ, դուք դիտում էիք իմ ուղեղ եթերը Կալիֆորնիայի Գլենդել քաղաքի հավատքի կենտրոնից։ Եթե դուք էլ եք ցանկանում միանալ մեզ ամեն կիրակի առավոտյան ժամը 11-ին, զանգահարեք 1-800-338-3030։ Եթե ցանկություն ունեք ստանալու ավելի շատ գիտելիքներ, այցելեք մեր կայք www.pastormelisascott.com։